Asa vor Hisus na miak jaira. Չէ, տենց ինձ ասեք, ես շնորհակալություն կասեմ, բայց համաձայն եմ, որ Հիսուսին, եթե դուք այդպես ասեք, Հիսուս, դու ես իմ ժայռը, ինքը կասի, ոնց որ լավ չենք հասկացել էլ. Հիմա ասա, Հիսուս, դու ես իմ ժայռը. Հիսուս, դու ես իմ ժայռը. Եվ ես կանգնած եմ այդ հաստատության վրա. Եվ չեմ սասանի, ամեն. Շարունակենք մեր փառաբանությունը տիրոջ առաջ. Ոչ մի աստված քեզ նման, դու ես միակ արժանի ողջ պարգի, մրկության ժայռն ես, դու չես հասանի, հավատարի մեզ փրկիչ աշխարհի, չկա ոչ մի ժայռ, և ոչ մի աստված քեզ մեր, չկա ոչ մի ժայռ, և ոչ մի աստված քեզ նման, դու ես միակ, դու ես միակ. Ոչ մի ժայռ, և ոչ մի աստված քեզ նման, դու ես միայն արժանի ողջ պարգի, փրկության ժայռն ես, դու չես հասանի, հավատարի մեզ փրկիչ աշխարհի, չկա ոչ մի ժայռ, և ոչ մի աստված քեզ մեզ. Հիմա խնդրեմ դուք երգեք, չկա ոչ մի ժայռ, չկա ոչ մի ժայռ. Երջախում ունեմ բրկության Փառավոր ժայռին արժի իսկապես փառաբանել եւ մեծարել։ Ինչ արժանի ենք, ամեն։ Նա քաղցր է, նա բարի է մեզ համար։ Օրհնյալ լինի տիրոջ անունը։